Ստեփանակերտի քաղաքապետարանը կրթության, գիտության և սպորտի նախարարության հետ համատեղ կազմակերպել է այսօրվա միջոցառումը, ասեմ, որ դա նորություն է, գիրոսկուտեր մրցումներակոչում, դա սպորտային հետաքրքրությունը պատճառում մեր երեխաների համար, համախմբում է երիտասարդներին, համատեղ պատրաստում եմ անցկացնել Կաշվի գնդակի մրցումներ բակային, բոլոր հայտերը այսօրվա դրությամբ հավաքվում է եւ ով որ ցանկանում է մասնակցելու այդ մրցումներին։ Այս մարզաձևով զբաղվում եմ 2 ամիս։ Ես շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ այս սպորտային միջոցառումին։ Շնորհակալ եմ կազմակերպիչներից։